Գնդակոծությանը ենթարկվել Շանթ հեռուստաընկերության դիրքերում հաղորդաշարի նկարահանող խումբը։ Հակառակորդը հրաձգային խոշոր դրամաչափի զենքերով գնդակոծել է նկարահանող խմբի ավտոմեքենան։ Վիրավորվել է հաղորդաշարի օպերատոր Դավիթ Աթոյանը։ Նրա վիճակը կայուն է, հնարավոր է, որ տեղափոխվի Երևան։ Նույնիսկ վիրավոր վիճակում Դավիթը շարունակում էր նկարահանել։ Ներկայացնում ենք նրա կադրերը։ Մեքենան չեն կարողանում հանենք, որտեվ մեքենայի վրա կրակում են, տղաները արդեն լրացրեցին իրենց ոնց որ թե սնայպեր։ Դա տափուր է, դուք եք ներելում են։ Ահա, բարա։ Սաղլավաց ամները տան։ Ամեն ինչ նորմալ է։ Հանդիպեք դիրքերում։ Բյանը հանդիպել է Շանթ հեռուստաընկերության արցախյան թղթակցի հետ և ներկայացրել դեպքի որոշ մանրամասներ։ Հետական նկարահանումներին էինք բարձանում, հակառակորդի քորտի կողմից դատարի ռեժիմի խախտումի արդյունքում մեքենան վնասվեց, մոտ 2-3 ժամ երևի կրակում էին, օպերատորն է վիրավորվել, հիմա վիճակը լավ է, ոտքից է վիրավորվել, գիշերը վիրահատել են, նորմալ է, բժիշկները ասացին, որ լավ է։ Տարբեր դրամաչափի աշխատում էր դեշեկա, պեկա և իստիգալ, իմ կարծիքով, դե եթե արդեն ընդեղ մասնագետները ավելի ճիշտ կասեն, էլի։